Շնորհակալ եմ, պարոն Արեյան, խնդրում եմ ձնամաքրման աշխատանքների վերաբերյալ տեղեկատվություն ներկայացնեք։ Շնորհակալություն, պարոն քաղաքապետ։ Համաձայն հիդրոմետ ծառայության տեղեկատվության նախորդ շաբաթվա ամսի 20-ին եւ 23-ին սպասում էին ձյան տեղումներ։ Ամսի 20-ի տեղումները թույլ էին, իրականացրել ենք աշխատանքներ, դրանից հետո եղել է կտրուկ անկում, լուսադեմին նորից իրականացվել են փողոցների մշակման աշխատանքներ, որևէ խնդիր չենք ունեցել։ Ամսի 23-ի ձյունը կանխատեսելի էր, նախապես հայտարարված էր, որ ցերեկն է տեղի ունենալու, սկսվելու տեղումները։ Առավոտյան ժամը 11:20-ին սկսվել է մայրաքաղաքի ամբողջ տարածքում տեղալ ձյուն։ Բավականին ինտենսիվ տեղումներ էին։ Ձյան տևողությունը տեղումների տևել է առավոտյան 11:20-ից մինչև երեկոյան 20:30, 21:00 նոր դադարել է ձյունը վերջնականապես։ Այդ ժամանակահատվածում նախ ես նշեմ գործողությունների մեր իրականացումը, այնուհետև առաջացած խնդիրներն ու իրավիճակը։ Ժամը 10:30-ի դրությամբ ԵԱՍՄ հիմնարկի բոլոր մեքենամեխանիզմները աղով ավազով բեռնված, տարբեր եզրաչափի, տարբեր ֆունկցիայի, 37 բազմաֆունկցիոնալ մեծ, 12 փոքր մեքենաները, 49 միավոր ամբողջությամբ տեղակայված են եղել վարչական շրջաններում ըստ նախապես մշակված մեր դիսլոկացիոն սխեմայի։ Ձյան տեղում միաժամանակ մոբիլիզացված է եղել, նախապես զգուշացված էր կանաչապատում ՀՈԱԿ-ին, պարոն Բեգոյանի հետ քննարկել ենք, որ իրենք էլ պատրաստ լինեն դուրս գալու մաքրման աշխատանքների։ Աշխատանքները սկսվել են 12-ի մոտ արդեն ժամը, առաջին իսկ գրեթե 1 սանտիմետր դեռ չհասցրած սպիտակած վիճակում ասֆալտը սկսեցին աղ ու ավազի ցանելու աշխատանքները մայրաքաղաքում։ Նախապես 2-3 ժամ հետո ինձ տրամադրվել է պարոն Կատվալյանի կողմից էլեկտրոնային սխեման, որ մեքենան որ հատվածում է գտնվում։ Եվ այսպես շարունակվեցին աշխատանքները մինչև ուշ երեկոյան, որից հետո առավոտյան արդեն մոբիլիզացվեցին միաժամանակ կանաչապատում ՀՈԱԿ-ի աշխատակիցները, որոնք մաքրել են բոլոր աստիճանները, ստորգետնյա, վերգետնյա անցումների, շենքեր տանող, այգիներ տանող։ Ընդհանուր առմամբ մոբիլիզացված է եղել 137 միավոր տեխնիկա, որից 107-ը ԵԱՍՄ հիմնարկին է եղել, 30-ը տարբեր ֆունկցիոնալ կարողությունների տեր մեքենաներ կանաչապատում ՀՈԱԿ-ից։ Մոտ 650 բանվորական ուժ է աշխատել այդ երկու օրերի ընթացքում։ Մաքրման աշխատանքները տևել են մինչև ուշ երեկո, որից հետո, նկատի ունենալով ջերմաստիճանի անկումը, առավոտյան 4:30-ից, այսինքն 23 լույս 24-ի գիշերը, ամբողջ տեխնիկան դուրս է եկել փողոց եւ մշակել բոլոր փողոցները։ 24-ի ժամը 10-ի դրությամբ մայրաքաղաքի բոլոր կենտրոնական եւ մասամբ երկրորդային փողոցները լրիվ մաքրված են եղել ձյան եւ սառույցի ծածկույթից, եղել է սև ասֆալտ, սա փաստում են եւ օպերատիվ ծառայությունները մեր, եւ մեր շրջայցը, եւ վարչական ղեկավարների շրջայցը։ Սակայն, պարոն քաղաքապետ, ունեցանք խնդիր։ Ամսի 23-ին խցանումներ առաջացան մայրաքաղաքում, գրեթե ամբողջ տարածքում, բայց հիմնական կանգը, խցանումները եղան կենտրոն վարչական շրջանում։ Մենք քննարկել ենք շաբաթ օրը ԵԱՍՄ-ում պատճառները։ Այն իմ կասկածը, որ ուշ է մտել տեխնիկան, այո, եղել են ուշ մտնելու ժամեր, եւ դա պայմանավորված է եղել երթևեկի ինտենսիվությամբ տրանսպորտի, ուղղակի ԵԱՍՄ-ի մեքենամեխանիզմները չեն կարողացել մտնել երթուղի։ Ստիպված ժամը 2-ից հետո նոր դիմել ենք պարոն Փամբուխչյանը օգնությամբ պարեկային ծառայությանը, որը սկսել է ճանապարհ բացել մեր մեքենաների համար եւ մեքենաները կարողացան արդեն մշակել աղ ու ավազով փողոցները։ Երեկոյան տևել է դա 6 ժամ, ժամը 14:30-ից 15:00-ի մոտերքից մինչև 21:00, 21:30 կենտրոնում։ Ժամը 19:30, 20:00-ի ժամանակահատվածում ամբողջապես մաքուր է եղել Նոր Նորք վարչական շրջանը, բոլոր փողոցները մաքրված, Ավան վարչական շրջանը, Քանաքեռ Զեյթուն, Արաբկիրի հյուսիսային գոտին։ Այդ ժամի դրությամբ դարձյալ խնդիրը մնում էր կենտրոնում։ Խցանումներ, տևական կանգ, այն պատճառաբանությունը, թե աղ ու ավազ ցանված չի եղել, մենք ունենք 37 միավոր տեխնիկա, 1204 կիլոմետր է մայրաքաղաքի ճանապարհների ամբողջ երկարությունը, 15 միլիոն քառակուսի մետր մաքրվող տարածքն է մեքենա մեխանիզմներով, 8.6 միլիոնը ձեռքով բակային տարածքներն են։ Այս թվերը բերում եմ նրա համար, որ միաժամանակ տեխնիկան չէր կարող մտնել բոլոր փողոցները, բայց այնուամենայնիվ ոչ թե որպես արդարացում, ոչ թե որպես պատճառ, այլ փաստ, հանգամանք, որ ծառացավ այդ պահին, մենք տնօրենի եւ պարոն Կարոյանի հետ մանրամասն վերլուծել ենք, սխեման դիսլոկացիոն շարժը ամբողջ մեքենաների հատած նայելով, որ կենտրոնում, այո, չկարողացանք ժամանակին մտնել եւ պատճառը միանգամից ինտենսիվ ձյան տեղումները, երթևեկի մեջ չկարողացան ժամանակին մտնել մեր մեքենաները, ստիպված պարեկային ծառայության օգնությամբ։ Ասել, թե որևէ աշխատանք չի տարվել, թույլ տվեք, որևէ պատճառ, որևէ իրավիճակ չարդարացնելու միտում չունենամ, արդարացնելու միտում չունենամ, պարոն քաղաքապետ, ես ձեզ տալիս եմ շատ օբյեկտիվ եւ փաստացի զեկույց, այնուամենայնիվ չի համապատասխանում իրականությանը, որ մեքենա մեխանիզմ չաշխատեց կամ աղ ու ավազ չի ցանվել։ 1000 տոննա աղ ու ավազի խառնուրդ ենք ծախսել այդ երկու գիշերը։ Երբ որ 10,000 տոննա ծախսել ենք այս դեկտեմբերի 27-ից մինչև 23 հունվար։ Նախորդ տարիներին նույն ժամանակահատվածը հազիվ 5000, 6000 տոննա է եղել։ Նույն ժամանակահատվածը, նույնիսկ ամբողջ ինտենսիվ սեզոնը, դեկտեմբեր, մարտ ամիս, փետրվարի վերջ։ Մենք արդեն 10,000 խորանարդ մետր ծախսել ենք, որտեվ պարբերական են տեղումները, պարբերական են եւ ինտենսիվ են տեղումները եւ մենք պատրաստ ենք ամեն անգամ, որքան էլ կրկնվեն դրանք, մենք պատրաստ ենք մեր աշխատանքը կատարելու։ Այո, պարոն քաղաքապետ, պիտի արձանագրենք, որ ունեցանք խնդիր, որը հանգեցրեց բնակչության զայրույթի, բայց հիմնական փաստը սա էր, որ արձանագրվեց հիմնականում կենտրոն վարչական շրջանում, ինչը անդրադարձավ իհարկե մյուս շրջանների վրա։ Ես մի հարցի կպատասխանեմ հարցով, պարոն քաղաքապետ, որ շատ է մեզ ներկայացվել տարբեր ուղղություններից, տուրք չենք տվել որևէ արձագանքի, որովհետև մեր խնդիրը եղել է աշխատելը, խնդիրը լուծելը։ Այն հարցին, թե որևէ գործ արված չէր եւ սահադաշտ էր վերածվել քաղաքի, ես կպատասխանեմ հարցով։ Եթե այդպես էր, ապա այն նույն սահադաշտը ամսի 24-ի առավոտ ժամը 10-ին ուր վերացավ։ Ոնց այդքան սառույց մի գիշերում գոլորշացավ։ Շնորհակալ եմ։ Այդ ամբողջը մշակվել, չարչարվել է։ Միայն մեկ խնդիր, շնորհակալություն ձեզ, պարոն քաղաքապետ, հիմա արդեն գիշերը -10, ցերեկը -1 +1, այս սառցաբեկորն են կախվում շենքերից, կամուրջներից, փրկարար ծառայության աջակցությունը պիտի խնդրենք, որ հասնելու ենք դրան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Արյան, հարգելի գործընկերներ, այս տարի իհարկե շատ գեղեցիկ ձմեռ ունենք մենք Երևանում, շատ ձյունառատ ձմեռ ունենք, եւ իրականում իմ պարբերաբար դժգոհությունները, որ այստեղ այս դահլիճում բարձրաձայնում եմ, նաև պետք է ի հակադրումն դրան նախ շնորհակալություն հայտնեմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ դեկտեմբերից սկսած մինչև հիմա ինտենսիվ աշխատել են։ Հարյուրավոր մարդիկ, ովքեր որ օր ու գիշեր աշխատել են, որ մեր ճանապարհները անցանելի դառնան, մեր մայթերը անցանելի դառնան, իհարկե, եւ որոշ դեպքերում իհարկե ունեցել ենք խնդիրներ, որոնց մասին խոսեց պարոն Արեյանը, եւ իրականում իմ դժգոհությունը կամ իմ մտահոգությունները միմիայն մի նպատակ ունեն, որ հաջորդ անգամ մենք էլ ավելի պատրաստված լինենք, մենք ունենանք ավելի նորարարական լուծումներ եւ իրականում մենք իմանալով, որ տեղումները լինելու են ցերեկը, որը շատ է դժվարացնում մեր աշխատանքը։ Մենք այն առաջին ձյունը երբ եկավ գիշերային ժամերին, իրականում շատ լավ եւ արագ արձագանքեցինք, առավոտյան արդեն ամբողջ ձյունը կարելի ասել բոլոր հիմնական փողոցները անցանելի էին, դեկտեմբեր ամսվա մասին եմ խոսում։ Այս պարզ է, եթե արդեն այն ժամերին է գալիս ձյունը, երբ երթևեկությունը ինտենսիվ է, այդտեղ մեր գործը մի փոքր դժվարանում է։ Բայց շնորհակալություն ասելով հանդերձ, ընդունելով, որ այս տարվա պայմանները իրապես անոմալ էին, իրապես ձյան քանակը շատ էր, իրապես խնդիրները ավել էին, ես ուզում եմ մի քանի բանի վրա այնուամենայնիվ մենք կենտրոնանանք կառուցողական տրամաբանությամբ եւ սա խնդրում եմ որպես մեղադրանք չընդունել։ Ես կարծում եմ, որ մենք հաջորդ տարի պետք է պատրաստված լինենք նորարարական լուծումներով խնդիրները լուծելու, մասնավորապես մենք իմանալով X, Y, Z ժամերը, նոր տեխնոլոգիաներ կան, կարծում եմ, որոնք որ պետք է մենք էլ փորձարկենք, մասնավորապես ջրի լուծույթով աղի նախօրոք ցանումը փողոցներում։ Այսինքն կան մեթոդներ, որոնք որ մենք պետք է փորձարկենք, պարոն Արեյան, եւ կարծում եմ դա էլի մեր որոշ խնդիրներ կմեղմի։ Ինչ վերաբերում է մայթերին, ինչ վերաբերում է բակերին, այստեղ դեռևս խնդիրը տեսնում եմ եւ իրականում այստեղ երևի համակարգային նոր լուծումներ են նույնպես պետք, որովհետեւ միայն Երևանի քաղաքապետարանի տեխնիկան, ինչքան էլ որ մենք ավել գնենք, մեզ թույլ չի տալու ամբողջ ծավալը փակել եւ համատիրությունների հետ աշխատանքը կոորդինացնելու մի հատ նոր մեխանիզմ է մեզ պետք եւ մեր մասնավոր գործընկերները, որոնք որ իրապես այս տարի շատերը այս տարի բացահայտեցին, որ իրենք ունեն պարտավորություն իրենց դիմացի մայթերը մաքրելու, ասեմ ավելին, ուզում եմ այդ գործընկերներին մի վատ լուր էլ հայտնել, իրենք առհասարակ ունեն պարտավորություն իրենց դիմացի հատվածները տարին 12 ամիս պատշաճ տեսքի բերել եւ հետեւել, որպեսզի իրենց դիմացի հատվածը լինի 48N ավագանու որոշման ստանդարտներին համապատասխան։ Եվ իրականում էս կրկին այն դեպքն է, երբ որ մենք, այսպես ասած, մեր քթից այն կողմ շատ չենք տեսնում եւ մեր դռնից այն կողմ համարում ենք, որ տենց օտար եւ թշնամուն պատկանող տարածքներ են։ Բայց դա այդպես չի եւ ավագանին դեռևս տարիներ առաջ այս որոշումները կայացրել է։ Եվ հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել մասնավոր գործընկերներին մասնավորապես, որ դուք ունեք ձեր դիմացի մայթերը մաքրելու պարտավորություն, իսկ մեր վարչական շրջանները ունեն պարտավորություն այդ մեխանիզմը աշխատացնելու, մասնավորապես այն գործընկերներին, ովքեր որ չեն ենթարկվում այդ պահանջներին, տուգանելու։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ մեր կատարված աշխատանքներին, հաշվի առնելով ծավալը արված եկած ձյան եւ իրականացրած աշխատանքները, ես կարող եմ համարել բավարար։ Իհարկե լավ համարել չենք կարող, որովհետեւ ունեցել ենք կոնկրետ օրեր խնդիրներ, բայց բավարար կարելի է համարել, որովհետեւ մեր ճանապարհները X ժամանակ հետո, նվազագույնը 24 ժամից 36 ժամ հետո, ինտենսիվ ձյունը գալուց հետո ամբողջությամբ անցանելի են, այսինքն խնդիրները ամբողջությամբ վերացված են լինում։ Հետևապես հիմա պետք է աշխատենք, որ այդ ժամանակը կրճատենք, այսինքն նույնիսկ եթե ցերեկային ժամերին է գալիս ձյունը, մենք պետք է կարողանանք այնպես անել, որ այդ միջինացված ժամանակը էականորեն նվազի, պարոն Արեյան, եւ խնդրում եմ հաջորդ ձյան գալուց եկեք այդ փորձարկումները սկսենք արդեն իրականացնել թեկուզ մի քանի փողոցների վրա, մենք մեր փորձով համոզվենք, եթե աշխատող է, եկեք այդ նոր մոդելները արդեն լայնորեն կիրառենք, մասնավորապես աղի եւ ջրի լուծույթները նախօրոք փողոցների վրա ցանելու հնարավոր տարբերակ կամ այլ տարբերակներ, որոնք դուք կքննարկեք եւ այլ լուծումներ, որոնք որ կգտնեք։ Շնորհակալ եմ։ Տիկին Խաչատրյան, պետք է խնդրեմ զեկուցեք դպրոցների գործունեության մշտադիտարկման եւ գնահատման նպատակով մշակված գործիքի մասին։